Ադրբեջանական շրջափակման 40-րդ օրը Կարմիր խաչի միջազգային կոմիտեն աջակցում է միջանցքի փակման հետևանքով կիսված 4 ընտանիքի։ 4 քաղաքացի Առավոտյան Ստեփանակերտից տեղափոխվել է Երևան։ Մենք շատ ուրախ ենք, որ նման վերամիավորումը տեղի կունենա այսօր այս մարդկանց համար եւ մնում ենք պատրաստական աջակցելու այլ ընտանիքների անդամներին, որոնք որ գտնվում են նույն վիճակում։ Հրիպսի Մեյավանեսյանը 7 ամսական որդու եւ ամուսնու հետ դեկտեմբերի 8-ին Մեծամորից եկել էր Արցախ մասնակցելու սկեսրայրի հուղարկավորությանը։ Այդ օրվանից նրանք Արցախում են, իսկ առանց ծնողական խնամքի 2, 4 եւ 6 տարեկան երեխաները Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդ կարգի հաշմանդամ մայրս է նրանց մոտ ու քրոջս անչափահաս 13 տարեկան աղջիկը։ Ու այժմ նա այս ընթացքում դպրոց էլ չի կարողացել գնալ, որովհետև երեխաներից պետք է խնամել։ Ապրումներն աննկարագրելի են։ Մոտ 1.5 ամիս հետո վերջապես կհանդիպեն զավակներին, ասում է բազմազավակ մայրն ու նշում. ամենադժվարն անորոշությունն է։ Կարոտն է շատ սարսափելի։ Ամեն անգամ լացելով էին հետս խոսում, նեղացած, որ ինչի՞ չեք հետ գալի, ճանապարհը երբ է բացվելու, անորոշ էր, չգիտե ինչ պատասխան տալ երեխաներիս։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն այսօր մեկ քաղաքացու էլ Երևանից է տեղափոխել Ստեփանակերտ, կիսված ընտանիքից։ Ի պատասխան հարցին, թե ինչու բազմաթիվ երեխաների վերադարձը չեն ապահովում ընտանիքներ, Էթերի Մուսայելյանը հիշեցրել է. ունեն կանոնադրություն, որով շարժվում են։ Իրավունք ունենք որոշելու, թե երեխաների համար որն է ամենաճիշտը լինելու եւ ամենալավն է լինելու։ Մենք անկեղծ եւ ազնիվ զրույց ենք ունեցել երեխաների ծնողների հետ եւ բացատրել ենք ամեն ինչը իրանց։ Բայց միևնույն ժամանակ ասել ենք, որ ըստ իրավիճակի զարգացման մեր որոշումները կարող են փոփոխական լինել։ Կոմիտեի մեխանաներով նաեւ որոշակի քանակությամբ դեղորայք է տեղափոխվել Արցախ։ Առ այսօր Կարմիր խաչը Արցախից Հայաստան տեղափոխել է 38 հիվանդ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայդապետյան, օրլրատվական։